Փրկարար ծառայության պլանի համաձայն, ապրիլի 22-ին ժամը 12:00-ին Ռուս-հայկական համալսարանում տեղի ունեցավ ուսումնական տարհանում։ Այս նշանակալից իրադարձությունը նպատակ ունի զարգացնել արտակարգ իրավիճակներում անվտանգ վարքագծի հմտությունները և նախապատրաստել բոլոր աշխատակիցներին և ուսանողներին հնարավոր արտակարգ իրավիճակներին։ Военных действий. Сегодняшнее мероприятие проводится с целью Մենք անցկացնում ենք համալսարանում երեք այդպիսի տիպի ուսումնական վարժանքներ՝ օդային տագնապի, հակառակորդի հանկարծակի հարձակման ժամանակ թեմաները, հրդեհի ժամանակ թեմաներով և երկրաշարժի ժամանակ թեմաներով։ Ուսումնական վարժանքը կատարվում է տարեկան ժամանակացույցի պլանի համաձայն, որը հաստատել է Երևանի ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության պետ Գալստյանը և մեր համալսարանի ռեկտոր պարոն Սանդոյանի կողմից, որպեսզի համալսարանի անձնակազմը և ուսանողությունը իրազեկ լինեն, որպեսզի բոլոր տագնապային երևույթներին պատրաստ լինեն իրենց գործողությունները իրականացնելու համար։ Փրկարար ծառայության թիմերն աշխատել են նախապես պատրաստված ծրագրի համաձայն՝ բոլոր մասնակիցների անվտանգությունն ապահովելու համար։